Թուրքերը թույլ է տվել, դաժե պատարագ են մեր հայ ժողովուրդը։ Այսօր դուք ինչ եք անում, ամոթ է։ Ամոթ է։ Ամոթ է։ Նիկոլի հետ էլ կարողներ։ Տեսեք, կուզեն Նիկոլ լինի, կուզեն մեկ այլ ուրիշ քաղաքական գործիչ կամ ղեկավար, չի կարելի նմանատիպ վերաբերմունք ցույց տալ։ Սա եկեղեցի է, սա բնօրրան է։ Իստեղից է վերածնվել մեր ժողովուրդը։ Խնդրում եմ ձեր կարծիքները, ձեր համակարծիքներով, ձեր գիտելիքներով հանդերձ, վերջապես խելքի եկեք, ժողովուրդը չի կարելի։ Սրբապղծություն է։ Հասկացեք մի բան, խնդրում եմ ձեզ, չի կարելի նմանատիպ վերաբերմունք ցույց տալ։ Երկրի ղեկավար կոչվածի իրավունք ունի այս ձևի վերաբերմունք ցույց տալ։ Լավ, հասկացեք մի բան։ Էй ժողովուրդը ի վերուստ ծնունդ է առած եղել եւ պայքարելու, եւ մաքառելու, եւ իր քրիստոնեությունը վերարժեքները ապահովելու համար։ Սա ինչ է նշանակում։ Ձերբակալել, հա։ Դե արեք բոլոր ձերբակալվենք, ինչ է լինելու։ Թող էս օրինապահ մարմինները մի պահ իրենց դոկումենտները դնեն գետին, ասեն չենք աշխատում։